Արտյոմ Գևորգյան, Աչից համար 7 Արման Ասլանյան եւ կենտրոնում համար 11 Սոլոմոն Իմե Ուդո խաղը մեկնարկեց եւ հարցակման կենտրոնում այսօր գործում է Արամ Մուրադյանը համար 9 Շիրակի անփոփոխ գլխավոր մարզիչը Վարդան Միջախչյանն է։ Գանձասար կապան դարպասապահ համար 1 Գևորգ Կասպարով, պաշտպանությունում ձախից համար 18 Արման Հովանիսյան։ Այդպես փոխնի փող նախաձեռնությունը կփոխանցվի թիմերից մեկին մյուսին։ Դավիթ Տերտերյան փոխանցում տուգանային նրա պարակարված Արման Հովանիսյանը առաջին վտանգա եւ Ռաֆիկ Միսակյանի փոխարեն խաղադաշտում է հայտնվել Մարկո Պրլևիչը։ Արամ Մուրադյանն է ստացել գնդակը, մտավ տուգանային նրա պարակ ու դո գոլ։ Շիրակը բացում է հանդիպան Աշիվը եւ Սոլոմոն Իմեուդոն է դառնում այս խաղի առաջին գոլի հեղինակը։ Թվում էր, թե Գանձասար կապանը առավելություն ուներ, ակտիվ էր սկսել, բայց ընդամենը 1 գրոհ ու Վարդան Միջախչյանի գլխավորած թիմը առաջ է անցնում աշխի մեջ, շատ լավ հակագրոհ, խորքից փոխանցում, պոկվեց առաջ Արամ Մուրադյանը, Արման Հովանիսյանը Շիրակի նախկին ֆուտբոլիստը չհասավ Մուրադյանի հետևից ու Սոլոմոն Իմեուդոն շատ նպաստավոր դիրքի Միլիչիչ փոխանցում տուգանային հրապարակ, գնդակը մնում է տուգանային հրապարակում, վտանգավոր անդրադարձ եղավ այնտեղ։ Եղիազարյան փոխանցում է կատարում, վտանգավոր է, հեռացրեց Մարգարյանը, գնդակը չէր հատել դարպասային գիծը, ահա եւ ստանդարտը։ Նաեւ վրիպումներ են լինում Կապանյան թիմի կողմից, վերջին փոխանցումը լավ չի ստացվում եւ գնդակը հայտնվեց դարպասում, հաշվում են գոլը, այո։ Այո, գոլը արձանագրված է եւ 1-1։ Այ եւ ստանդարտի խաղարկում օգտության հասավ Գանձասար կապանին եւ գոլի հեղինակը անանմեսան է։ Քիչ առաջ փրկեց Ժիրայր Մարգարյանը, հիմա նայել ան կարող է, ահա, Մեսսայի հարվածը եւ ինչպես այսպիսի ազատության մեջ հայտնվեց Կապանյան թիմի պաշտպանը։ 1-1 եւ սա այս խաղը կդարձնի ավելի հետաքրքիր։ Տեսնենք այստեղից, այո, կարծես Արտյոմ Միքայելյանը բաստողեց իր ֆուտբոլիստին, ոչ Արամ Մուրադյանը։ Թիմը հասնում է գրողների եզրափակիչ հատված, եզրերից հետևում են վտանգավոր փոխանցումներ։ Ուդո, Ուդո եւ վրիպում է Սոլոմոն Իմեուդոն։ Ինչ հիմնականում Շիրակը, երբ հեռացնում է գնդակը, այն բաժին է հասնում Կապանյան թիմի ֆուտբոլիստերին ու երկրորդ տեմպով է զարգանում գրողը։ Արման Հովանիսյան փոխանցում է, հարված գոլ! Գեղամ Հարությունյանն է դառնում գոլի հեղինակ եւ արդեն 2-1։ Հաշվի մեջ առաջ է անցնում Գանձասար կապանը, Արման Հովանիսյանը ստացավ գնդակը, փոխանցեց Օհանյանին, բացվեց, առաջ շարժվեց, գերազանց գրոհեր թիմային փայլուն աշխատանք, երրակայել կոմբինացիա, այո, Մինասյանի անունը հետագայում։ Մուրադյանի հարվածը այստեղ վտանգավոր էր, Կասպարովը տիրեց գնդակին։Արգելի ֆուտբոլասերներ, վերադառնում ենք Ավանի ֆուտբոլի ակադեմիա, որտեղ Վիպետ Հայաստանի սորել գոլային փոխանցում է իր ակտիվում գրանցել։ Արտյոմ Գևորգյան զաղթևում է Շիրակի ֆուտբոլիստը, տեղափոխվեց կենտրոն, փոխանցում Ռուդիկ Մկրտչյանին, Մկրտչյան մի փոքր շեղ է ստացվում հարվածը, առաջին վտանգավոր պահը Շիրակի կողմից, գնահատել է իրավիճակը եւ անհրաժեշտության դեպքում կարող էր միջամտել։ Մուրադյան եւս մեկ հարված, այսա արդեն լուրջ սպառնալիք, փոխանցում, հեռացնում է գնդակը Պրլևիչը, այստեղ Գեղամ Հարությունյան շրջադարձ արվածով փորձեց ժվել, կարող է պատժվել, 4 րոպե ավելացրեց մրցավարը, 4 րոպե ունի իր տրամադրության տակ Շիրակը, Մորիկոն է հարված, դորպասածողն է փրկում Գանձասար կապանին մոտ, բարձրից փոխանցում եւ Գևորգ Կասպարով, վերջ, Գանձասար կապանը Վիպետ Հայաստանի գավաթի խաղարկության 4-րդ եզրափակիչի ուղեգիր է նվաճում եւ տոնում է արժանի հաղթանակ։